Հիմա 14-ը մեր հետ եք մնալու, բայց ես տանել տեղ չկա։ Որտեղ ես քնելու։ Իմուլանայի հետ կքնի։ Չիվուան։ Աչքիս տեր հայրը ինձ վարակելա։ Նասկիներիցդ հոտ չեմ առնում։ Համել չես առնում։ Չէ։ Լանա, Սամսոնի չէ հիվանդացել, այրեխին քեզ ականցում։ Ես էլ եմ հիվանդացել։ Ասնում ակ ես, որ ասում էի, որ ես հոգին ես տնից մի կշեք, Սաղիտ իմունիտետը հետը տարելա։ Սյոտըքի սևը քո գույնն է, էլի տեր հայր։ Գիտես չէ, ջայել տարիների սպարծիվ կնա, տեր հայր։ Միջև ջուլիկս սրնում, գիտես, քնա աղջիկ եմ կպցրել։ Ես էլ ասում եմ, վրայից էսի շմեղքի հոտա գալիս։ Բլբուլյանները, չորեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։